Ձերևս Դբրոցում, ինչպես բոլորս, օդար լեզուն գերմաներեն էր, ծանոթացել եմ գերմաներենին Դբրոցում։ Նրա սերը գերմաներենի հանդեպ այնքան խորացավ, որ ավելի քան 20 տարի կարողացավ սերտ կապեր հաստատել Գերմանիայի և Հայաստանի միջև, դառնալով երկկողմ հարաբերություններում ամենավստահելի գործընկերը, և այժմ արդեն ոչ պաշտոնականից անցում պաշտոնական պատվո հյուպատոսության։ Գյումրիում այսօրվանից, որպես Գերմանիայի Դաշնային Հանրապետության պատվո հյուպատոս է նշանակվում Բերլին արտ հյուրանոցի տնօրեն Ալեքսանդր Մինասյանը, բայց մինչ նոր պաշտոնի ստանձնումը նա հանդիսավոր արարողակար։ Գերմանիայի Դաշնային Հանրապետության նրա նշանակ պատվո հյուպատոսը երթվում է։ Երթվում եմ որպես Գերմանիայի Դաշնային Հանրապետության պատվո հյուպատոսության ծառայող, հավատարմորեն և բարեխղճորեն կատարել իմ պաշտոնեական պարտավորությունները, որոնք կբխեն իմ պաշտոնը կարգավորող օրենքներից և հրահանգներից։ Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության տեսպան Մատիաս Քիսլերը պատվո հյուպատոսին է հանձնում Գերմանիայի Դաշնային Արտգործնախարարի հրամանը և Գերմանիայի Դաշնային Նախագահի կողմից տրված հյուպատոսական արտոնագիրը։ Եվ արդեն որպես Գերմանիայի պատվո հյուպատոս Ալեքսանդր Մինասյանին վերապահվեց հյուպատոսության ցուցատախտակի բացումը։ Ինձ համար իրոք մեծ պատիվ է և առաջերտին մեծ պատասխանատվություն այս բարձր կոչումը կրելը, որովհետև Գերմանիայի պես պետության ունենալ թիգունքում։ Թե ինչու է պատվո հյուպատոսի ընտրության հարցում Գերմանիայի կառավարությունը կանգ առել Ալեքսանդր Մինասյանի թեկնածության վրա, դժվար չէ կռահել։ Վերջինս երկար տարիներ եղել է Գերմանիայի դեսպանության վստահելի և բանիմաց գործընկերը բոլոր հարցերում։ Ըստ էության, ոչ պաշտոնապես նա վերջին տարիներին հատկապես կատարել է հյուպատոսական առաքելություն, և ինչպես դեսպան Մատիաս Քիսլերն է խոստովանում, այժմ նրա հետ ունեցած համագործակցությունն ու արդյունավետ աշխատանքը պաշտոնականացվում է։ Մեր կողմից այս թեկնածության առաջարկին հետևեց Գերմանիայի արտգործնախարարության անմիջական համաձայնությունը, և սա սիրով կցանկանայի ընդգծել, որովհետև Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտգործնախարարությունը բարձր պահանջներ է դնում այսպիսի պաշտոնի հավակնություն ունեցող անձանց դիմաց։ Ըստ Գերմանիայի դեսպանի Ալեքսանդր Մինասյանն այն եզակի մարդկանցից է, ով Հայաստան-Գերմանիա հարաբերությունների ամրապնդման գործում մեծ դեր ունենալու և վաստակի համար Գերմանիայի Դաշնային Նախագահի կողմից Հայաստանում առաջինն է արժանացել Դաշնային խաչ շքանշանի։ Եվ հուսով եմ մենք կշարունակենք նույն տեմպով ու գուցե մի քիչ ավելի ուժով ու թափով, որպեսզի աշտարացնենք և այդ մեծ պատասխանատվությունը։ Հայաստանի հյուսիսային շրջաններում Գերմանիայի պատվո հյուպատոսի առաքելությունն է լինելու նպաստել գերմանահայկական կապերի հաստատմանը, տնտեսական զարգացման և մշակութային ոլորտի ամրապնդմանը Շիրակի և Լոռու մարզերում։ Եվ կոչվածը ավարտել զորացնելու Հայաստանի և Գերմանիայի միջև եղած կապերը և դրանք որակական նոր մակարդակի հասցնելու։ Սա շատ կարևոր լումա է և մենք պարզենում ենք մեր այս լավ մարդու, լավ ընկերոջ, հավասարակ շրված մարդու, որը կարողացավ այստեղ ի պատիվ իրեն բացվել պատվո հյուպատոսը։ Գերմանիայի Դաշնային Հանրապետության պատվո հյուպատոսությունը նաև տեղեկատվական կենտրոնի դեր կստանձնի և այսօրվանից կգործի Բերլին արտ հյուրանոցի տարածքում։ Մարենե Դերբինյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։